Բարև ձեզ, Իրավունք TV-ին այսօր հյուրընկալվել է Գիտությունների ազգային ակադեմիա, գրողների միության անդամ, ժուրնալիստների միության անդամ եւ նկարիչների միության անդամ գրող Արևշատ Ավագյանին։ Շնորհակալություններ հրավերը չմերժելու համար։ Դժվար ժամանակներ ենք ապրում, այս վատ շրջանն է, երբ Ադրբեջանը Արցախ պատերազմն է գնում։ Ինչպես եք վերաբերվում այս Թուրքիայի վարած այս քաղաքականությանը։ Ձեր հարցին ուզում եմ պատասխանել դժվար օրերից սկսած, իսկապես դժվար օրեր ապրեցինք, բայց բարեբախտություն է, որ մենք հիմա արդեն ապրում ենք հաղթանակած ժողովրդի, դեռ պատերազմը շարունակվում է, հաղթող ժողովրդի, հերոսական ժողովրդի դեմագիծը դեմքը տեսնելու պատմական ժամանակաշրջանում, երբ որ ամբողջ ազգի այն թվացյալ և իրական հակասությունները թվում է, թե մի կողմ դրվեցին և միասնական ուժերով հայրենիքը, Հայաստանը, Արցախը, Սփյուռքը ոտքի կանգնեցին պաշտպանելու մեր իրավունքները, մեր, այսպես ասած, ազգային ինքնությունը, մեր տարած հաղթանակները ամրագրելու պայքարի եղան, մեր հսկայական ներունակություն ունեցող հայկական բանակը, որը կարծում եմ ազատության, այսպես ասած, Գարբաչովյան այն տխրահարճախ փլուզումից հետո մեր ժողովրդի ցուրտ, խավար, մութ գիշերներից հետո, երբ որ այն ժամանակ սկսվեց Ղարաբաղյան, ուրեմն պատերազմը, և մենք ունեցանք շատ դժվարություններ, բայց այս հերթական պատերազմի ժամանակ արդեն բարեբախտություն է, որ մենք ունեինք միասնականություն, կանք և չհասկացվածության բոլոր խնդիրները թվում է հաղթահարված էին, և մենք պարտավոր ենք արդեն ասել, որ մենք յուրաքանչյուր պատերազմ քայքայում է մեր ազգային ուրեմն էությունը, ազգային մարմինը, տնտեսական կորուստներ, բարոյական կորուստներ, բայց այն ու ամենայնիվ մեր ուժը, մեր կամքը ապրելու, գոյատևելու, մեր հաղթական ոգին կամքը մնում է և դա ուրախացնում է, այսինքը դա ոչ թե մխիթարվելու բան է, այլ հպարտանալու բան է, երբ որ ամբողջ աշխարհի բարոյազրկված, քաղաքականացված և նյութապաշտական հակումներով այսպես ապրող երկրների քաղաքական, տնտեսական կյանքում հանգարց հայ ժողովուրդը ցույց է տալիս այն մարդ լինելու, քրիստոնյական ազգի նվիրյալը լինելու, առաջամարտիկը լինելու իր օրինակը, և այդ օրինակը վարակիչ է դառնում, շարժում է մարդկանց ոչ թե գութը, մարդասիրությունը, այլ ինչ-որտեղ նախանձը, և պարտադրում է, որ մարդիկ տեսնեն, թե ինչ է կատարվում աշխարհում։ Ադրբեջանը իր բնակչության թվով, իր հզորությունով թվում է, թե ավելի գերակա, այսպես ասած, ուժեր ունի, բայց հայկական բանակը այն գլխից միշտ էլ նրա նկատմամբ ունեցել է ռազմական առավելություն, ազատագրել է Արցախը, ազատագրել է մեր պատմական հայրենիքի, այսպես ասած, շատ տարածքները, և այսօր արդեն, երբ որ մենք տեսնում ենք, թե ինչ հաղթական կանք է դրսևորում հայ զինվորը, հայ ժողովուրդը իր միասնականությամբ, արդեն մենք սկսում ենք հպարտանալ և ասել, որ մենք ուժեղ ենք, որովհետև այդ նյութական արժեքները անցողիկ են, մենք նորից կարող ենք ավելի ամրապնդվել, բայց հոգեղեն արժեքները, մշակութային արժեքները, մեր հոգեմտածեղությունը, մեր հոգեկերտվածքը ողջ աշխարհին ցույց տվեց, որ մենք մենակ կանգնած ենք, այսպես ասած, քրիստոնյական աշխարհի առաջամասում և պահպանում ենք միայնակ, մենակ, մենք կռվում ենք
այն չարագործության դեմ, երբ որ ասենք Ադրբեջանի կողմից նաև այդ պատերազմին հենց սկզբից մասնակցում է Թուրքիան, մեր դարավոր թշնամին, որը ասենք այն գլխից ունեցել է չարակամ ծրագրեր և Շերամի ճանապարհով, այսպես ասած, Մետաքսի ճանապարհով ուզում է գալ գրավելու մեր հայրենիքը և իրենց ստոր, այսպես ասած, նվաճումների ճանապարհով հասնել մինչև Արևելք, հասնել այնտեղ, որտեղից որ իրանք եկել են։ Թուրքիայի նպատակը միայն Հայաստանն է։ Թուրքիայի նպատակը ուրեմն առհասարակ ռազմական միջոցներով, ստոր միջոցներով աշխարհին տիրանալն է, եւ նրանք ճիշտ ասած ունեն մի ռազմավարություն, որ ես զարմանում եմ, թե Եվրոպան մարդկությունը ինչպես չի զգում։ Նրանք գնում են եվրոպական երկրներ, սկսում են բազմանալ, սկսում են ուշ հավաքել, եւ այդ իրանց բազմանալու չարակամ միասնությունը նրանց հզորացումը չի օգնում, որ նրանք բարի հոգի դառնան, բարեսիրտ դառնան, նրանք շարունակում են թալանելու միջոցով, կռվելու միջոցով հասնել իրենց նպատակներին։ Ես օրինակ սիրում եմ մեկ-մեկ մեկնաբանել, ստուգաբանել հայկական բառերը։ Թուրք բառը թուր բառն է, թուրքը հոգնակոյացնող մասնիկ ավելանում է, և այդ թուրք բառը երևի հայերն են այն գլխից ասել նրանց թուրք, և այդպես տարածվել է, և թուրքը հիմա իհարկե փոխվել է, ոչ թե թուրն է օգտագործում, այլ օգտագործում է ժամանակակից տեխնիկայի, մարդկության, լավագույն զավակների հորինած այն ռազմական ուժը, որը դժբախտաբար չարիք է բերում, ասենք, շրջապատի բոլոր երկրներին, Հունաստանին, Կիպրոսին, Սիրիային, Հայաստանին, վաղը չէ, մյուս օրը նրանք մտածում են այս ճանապարհով հայկական, ասենք, մեր Նախիջևանի և Ադրբեջանի այդ միջանցքը մեղրի, ուրեմն հաղթահարելուց հետո միանգամից, ասենք, այդ մուսուլմանական երկրներու ճանապարհով դեպի հյուսիս գնան, դեպի արևելք գնան, և այսպես ասած մի աշխարհածավալ ստոր գործունեության ուրեմն միջավայր ստեղծեն իրենց համար։ Միթե հնարավոր չէ կանխել այս ամենը։ Ես այդ ամենը բարեբախտություն է, որ կանխվեց իմ կարծիքով, և հայկական ոգու քաջասիրտ և բարեհոգի զինվորների կամքով ես կարծում եմ կանխվեց, և մարդկությունը տեսավ, թե ինչ է կատարվում վերջապես, և միական ոտքի ելան հայ ժողովրդի զավակները աշխարհի բոլոր երկրներում, Ամերիկայում, Կանադայում, Բելգիայում, Ռուսաստանում, ամեն տեղ, և կյանքը ցույց տվեց մեր ճշմարտացիությունը, որովհետև նրանք շողոքորթությամբ, կաշառելով, ինչպես ասում են, խավիարային քաղաքականությամբ կարողացել էին գրավել Եվրոպայի շատ, այսպես ասած, պարլամենտականների, կոնգրեսականների, այսպես ասած, համակրանքը, և ես օրինակ զարմանում եմ, որ Հունգարիայի պես երկիրը, որ Եվրոպայում է, ոչ միայն այն մարդասպան հայ խաղաղապահ մեր հայորդուն սպանելուց հետո նրան հանձնեցին Ադրբեջանին, և հիմա երեք, ասենք, մենք տեսնում ենք, դեռ նա Եվրախորհրդի նիստում նորից պաշտպանում է և հանդես է գալիս հայ ժողովրդի դեմ, որպես իր այդ երկրի ներկայացուցիչ։ Մենք պետք է աշխարհին ուրեմն ցույց տանք, և աշխարհից այս անգամ պահանջենք, ոչ միայն ճանաչեն Արցախի, այսպես ասած, անկախությունը, այլ ճանաչեն այն կարևոր դերն ու նշանակությունը, որ ունեցավ այս պատերազմով հայ ժողովուրդը, Արցախը, Արցախի և Հայաստանի միասնական կամքը, որը համամարդկային չափանիշներով մարդկությանը օգտակար լինելու մեջ էր։ Ես կարծում եմ, որ արդեն հաղթանակից հետո, որին չեմ կասկածում, լինելու է այդ բանը, և բոլոր ուրեմն երկրները նախ պետք է Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը, հետո հանրաքվեի միջոցով ուրեմն միացման հարցը լուծվի,
ըստ հերթականության միջազգային, այսպես ասած, իրավական քաղաքական իրավունքների հնարավորությունները օգտագործելով, եւ մենք կարծում ենք սրանից հետո այլ աշխարհում ոչ մի ոսող չի փորձի արշավել Հայաստանի ուղղությամբ, որովհետեւ իմ ամեն ինչ այնպես էր արված, որ Հայաստանը հայաթափվի եւ զարմանալի մի բան տեղի ունեցավ. Հայաստանը լքած բոլոր հայորդիները, հայուհիները նույնիսկ գնացել էին խաղաղ ժամանակ, հիմա պատերազմի ժամանակ գալիս են, որպիսի ուրեմն ոչ միայն հայ ժողովրդի, այլև ինչ որտեղ նաև մարդկության այսպես բարոյական, հոգեղեն, քրիստոնեական հավատի բարձր արժանիքները փրկեն ոսողներից։ Պատերազմը դեռ շարունակվում է, չդիմելով խաղապահ զորքերին ճիշտ որոշում է։ Ես կարծում եմ ճիշտ որոշում է, որովհետև բոլոր այդ խաղապահ զինվորների գործնեության մեջ ինչ որ մի հեռահար նպատակ կա, եւ այդ հեռահար նպատակները մենք արդեն տեսել ենք։ Օրինակ, առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Հայաստանը ժողովրդը երկու բանակի էր բաժանվել, մեկը Թուրքիայի կողմից էր կազմվում, մեկը Ռուսաստանի։ Հետո Թուրքիան ու Ռուսաստանը հաշտվեցին եւ պատերազմում հաղթանակած անտանտի կազմում կռվող հայ ժողովուրդը, որ թվում էր արդեն Ստևրի պայմանագրով ստանալու է իր այսպես անկախությունը եւ մինչեւ ծովեր հասնելու նրա սահմանները, այդ թուրքական ուրեմն Քեմալ Աթաթուրքի եւ Վլադիմիր Իլիչ Լենինը արյունարբու, որ հայ ժողովրդի թշնամին է եղել երևի, հանուն հեղափոխության մեր հողերը, մեր իրավունքները տվեցին մեր թշնամիներին։ Վերջում ձեր մաղթանքը մեր զինվորներին, այնտեղ նաեւ մեր մշակույթի գործիչներն են, որոնք թողնելով ամեն ինչ մեկնել են։ Ինձ ուրախացնում է, հուզվելու չափ, երբեմն այսպես ասած մի տեսակ հուզմունքից արդեն քիչ եմ մնում արտասվում, ինձ ուրախացրեց նախ այն կարգախոսը, հաղթելու ենք, ըստ որում ոչ թե առանցին հաղթելու ենք, այլ հաղթելու ենք, այսպես միատ ժողովրդական միացյալ, ոնց որ թե այդ բառի մեջ, հայոց լեզվի մեջ միատ քերականական սխալը թվում է թե կատարվում, բայց այդտեղ տեղի ունենում միացումը, հաղթելու ենք, եւ այդ հաղթելու ենքը աշխատեց, բոլորը այսպես դարավ կարգախոս, եւ այդ համախմբումը եւ խելացի ու խելամիտ օգտագործելու զենքը, զինամթերքը, անհրաժեշտ ժամին նահանջելու, անհրաժեշտ պահին հարձակվելու ցույց տվեց մեր հայ ժողովրդի հեռատեսությունը, ռազմավարական, մարտավարական, այսպես ասած, կարողությունները, եւ ես միշտ ասել եմ, նորից եմ ուզում ասել, անկախացումից հետո մեր ամենամեծ ձեռբերումը հայոց բանակն է, որը կարով հզորացել է, զորացել է եւ թեւութի կունք է դառնալու հայոց հայ ժողովրդին իր արդեն սրանից հետո տեղի ունեցող պատմական բոլոր ժամանակաշրջանների ընթացքում, եւ ինձ ուրախացնում է, որ պատերազմ են գնում այն պատանիները, երիտասարդները, որոնք նոր-նոր բանակ են զորակոչվել, ճիշտ է, զոհվում են ցավալիորեն, բայց թշնամու հետ համեմատած մեր այսպես ասած զոհվածների թիվը շատ քիչ է, բայց դա մեզ չպտի ուրախացնի ինչ որ մի տեղ, եթե մարդկ այնորեն նայեն, որ թշնամին, ի վերջո մարդիկ են, զոհվում են, բայց այնքան դաժան է եղել պատմությունը, որ մենք սկսում ենք ուրախանալ նրանց կորուստներով եւ մեր հաղթանակներով, եւ իրենց լավ պահեցին նաեւ հայուհիները։ Ես մի առաջարկություն ունեմ, որ հայուհիները այսուհետեւ մտածեն սիրո միջոցով մեր ժողովրդին բազմացնելու, ընտանիք կազմելու եւ բոլոր զոհվածների այս անուններով անվանելու իրենց զավակներին, այն լավ տղերքին, որոնք պետք է դառնան քաջարի զինվորներ, քաջարի այսպես աշխատավորներ մեր ժողովրդի, մեր հաղթանակի, մեր առաջընթացի համար։ Աշխարհը ինչու է լուր այս ամենին։
աշխարհը լռում էր, որովհետև բոլորը խնդիրներ ունեն՝ գազի, նավթի։ Մի սխալ կարգախոս կա, որ միշտ հնչեցնում են, որ իբր թե Ադրբեջանը հարուստ է նավթով եւ երբեմն ասում են, թե մենք ոչինչ չունենք, դա սխալ մտածողություն է։ Աշխարհի ամենահարուստ երկիրը Հայաստանն է, իր ոսկով, պղնձով, մոլիբդենով, լեռներով, ջրերով, օդով, մաքրությամբ, իր հրաշալի բնաշխարհով եւ ի վերջո առարչական երկրով։ Դրախտային Հայաստանը մենք պետք է կառուցենք, վերակառուցենք, ընդլայնենք մեր հնարավորությունները, հող հավաքի ժամանակները գալիս են եւ մենք պետք է այստեղից սկսվի մեր երկրի արևմտյան Հայաստանի ուրեմն ազատագրումը, եթե ես լինեի գլխավոր հրամանատարը, միանգամից հենց այս պահին կհարձակվեի Նախիջևանի վրա, կազատագրեի Նախիջևանը, ամբողջ ժողովուրդը աշխարհը գիտի, որ Նոյի իջել էր հենց սկզբից Նախիջևանում, դա մեր պատմական հողերն են։ Այս թալանչիները, ստորները եկել գրավել են եւ խոսում են տարածքային ամբողջականությունից։ Այս ժողովուրդը պետք է բացի աշխարհի այսպես հայացքը, այդ փակված աչքերը խուլ ու համար ձևանալու նրանց քաղաքական դիրքորոշումները եւ ցույց տա, որ ինքը ճիշտ է, փոքրիկ է, բայց ոսկու ադամանդի նման մեծ արժեք ունի եւ մեր դարավոր մշակույթը, մեր մատենագիտությունը, մեր գեղանկարչությունը, բանաստեղծական արվեստը կարող են ամենաթանկարժեք, ամենակարդացվող գրքերը, ամենաշատ ցուցադրվող նկարները, ամենաշատ հնչող երգերը դառնալ ողջ աշխարհում։ Ես կարծում եմ, այդ հետաքրքրությունը լինելու է սկսվելու է մեր մշակույթի, մեր ժողովրդի նկատմամբ։ Այնպես որ հաղթանակ եմ ցանկանում բոլորս, միակամ ուզում ենք, որ մենք հաղթենք եւ այդ արդեն կարելի ասել, որ մենք հաղթել ենք։ Մենք հաղթել ենք բարոյապես, մեր ներքին վախը կորցրել ենք եւ անվախ արդարամտորեն մենք տանում ենք եւ կտանենք մեր հաղթանակը։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրներ գրողների միության անդամ, ժուրնալիստների միության անդամ եւ նկարիչների միության անդամ գրող Արևշատ Ավագյանը։ Կհանդիպենք հաջորդ եթերին։